Bonjour, Moselle. Bonjour, bonjour. Michel Legrand'ı yaslanımı. Aspahin mink spasmink boları şat varut. Derivs ayn heravurtarineri tir varachin ankam Sherburgyan hovanutsner filmi titrerum kartatsin kompozitori anune. Hiatsank nra knarakan romantik shnchov parurvat yanali yerajshtutyan. Անցան տարիներ եւ տարիների ընթացքում ենք ավելի սերտորեն առնչվեցինք Միշել Լեգրանի արվեստին, սիրեցինք նրա ստեղծագործությունները, նրա երգերը եւ այն ժամանակ մենք թերևս չգիտեինք այն մասին, որ Միշել Լեգրանի ակունքները հայկական են եւ անցել Գառնան Ռուզի Արմենի հետ հարցազրույցներից մեկի ժամանակ նա մեզ հայտնեց, որ Միշել Լեգրանը երազում է գալ Հայաստան հանդիպման հայ ժողովրդի հետ եւ ահա Միշել Լեգրանը Հայաստանում է։ Oui, eh bien, je suis enchanté d'être ici à Yerevan. Ես շատ ուրախ եմ գտնվել այստեղ Երևանում։ Ես շատ վաղուց եմ ցանկացել գալ այստեղ, քանի որ իմ պապը, որը եղեռնի ժամանակ է հեռացել Հայաստանից, հայ է եղել։ Նա մահացավ, երբ ես 10 տարեկան էի։ Այդ 10 տարիների ընթացքում նա ինձ երգել է հայկական երգեր, պատմել Հայաստանի մասին, որը նրա համար երկրային դրախտ էր։ Մեր տանը ապրում էին մորաքույրները, մորաքրոջ երեխաները, հարևանների մեջ շատ էին հայերը, նրանք հաճախ էին այցելում մեզ։ Այսպիսով ես մեծանում էի շրջապատված իմ պապի պաշտամունքով, Հայաստանի պաշտամունքով։ Նա մահացավ 1942 թվականին եւ այդ օրվանից ես երազել եմ գալ Հայաստան։ Երբ գոս կոնցերտը առաջարկեց ինձ հյուրախաղեր Սովետական Միությունում, ես համաձայնվեցի Հայաստան Երևան գալու պայմանով։ Իմ երազանքը իրականացավ, ես այստեղ եմ Երևանում իմ պապիկի հողի վրա, նրա այդքան երազած դրախտային երկրում։ De visiter l'Arménie, de visiter Yerevan. Alors voilà, pour la première fois de ma vie, je suis ici à Yerevan, sur le sol de mon grand-père, dans le paradis de mon grand-père, et je suis très ému d'être ici. Merci.
Merci beaucoup. Վաղը Միշել Լեգրանը կմեկնի Հայաստանից, այստեղ թողնելով իր հիանալի մեղեդիները և իր հետ տանելով հայկական դուդուկի այդքան իրեն զմայլած հնչյունները։ Կմեկնի իր հայ պապի դրախտային երկրի պատկերը սրտում։ Նա պարգևեց մեզ իր արվեստը վայելելու բերգրանքը, իսկ մենք նրան մեր հոգու և սրտի ջերմությունը։ Նա նվիրեց մեզ իր ստեղծագործությունները, մենք մեր հերթին վերադարձրինք նրան դեպի իր ակունքները։ Իսկ արչևում դեռ երևանյան վերջին երեկոն է, վերջին հանդիպումը հայ ունկնդրի հետ։ Լեգրան արվեստագետը մեզ ներկայացավ իր տաղանդի բազում դրսևորումներով, նվագախմբի հմուտ դիրիժոր, դաշնակահար, որին հասանելի է
Եվ դասական ռոմանտիկ նվագացությունը, եւ ջազային փայլուն իմպրովիզացիան։ Ու նաեւ երգիչ իր երգերի ոգին եւ տրամադրությունը նրբորեն վերարտադրող մեկնաբան։ La mineur, sous 6/7, mi mineur. La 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 si la si la si la sol. Si la sol la sol mi mineur la do mi la mineur fa mi do sol si septième et puis si la mineur surprise la la si la si septième si la do mi mineur do mi la mineur Դաշնակահար Էրիկ Բերշոյի հետ Լեգրանեն միավորում է տարիների համագործակցությունը։ Միասին են ստեղծվել բազում ձայնասկավարակներ, ուր Բերշոն հանդես է եկել Լեգրան դիրիժորի եւ Լեգրան դաշնակահարի հետ կողք կողքին։ Հնչում են վարիացիաներ պատվիրակը ֆիլմի համար գրված երաժշտությունից։ Կատարում են Միշել Լեգրանը, Էրիկ Բերշոն եւ Լենինգրադի մեծ համերգային նվագախումբը։
Միշել Լեգրանի համերգներին մասնակցում է նաև նրա քույրը, ֆրանսիական հանրահայտ երգչուհի Քրիստիանը։ Հավանաբար ձեզնից շատերը հիշում են Շելբուրգյան «Հովանոցներ» ֆիլմում Քրիստիանը կատարում է հերոսուհու մոր դերքը։ Ավելի լավ երևի ինքը Քրիստիանը կպատմի իր մասին։ Alors c'est pour l'Arménie, savoir un petit peu. Oui, bien écoute. Շատ երջանիկ եմ, որ գտնվում եմ այստեղ Հայաստանում։ Երկար տարիներ եմ երազել այցելել Հայաստան։ Այն հերավոր օրերից, երբ j'aurais souhaité rester une dizaine de jours. Եվ հա քայլում եմ իմ նախնիների հողով։ Ուրում եմ ազգականներ, հարազատներ, բարեկամներ։ Եվ հույս ունեմ նորից վերադառնալ այստեղ։ Et je rêvais depuis toutes ces années d'en venir ici. Ինքյանքը նման է Միշելի կյանքին։ Երաժշտությամբ սկսել եմ զբաղվել վաղ հասակից, 4-5 տարեկանից։ Հետագայում համագործակցել եմ Միշելի հետ, միասին ենք աշխատել նրա բազմաթիվ ֆիլմերի երաժշտական կտավների վրա, այդ թվում Շելբուրգյան «Հովանոցներ», «Աղջիկներն Ռոշֆորից» և այլ ֆիլմերում կատարել եմ մի շարք դերերքեր։ Միասին թողարկել ենք բազմաթիվ ձայնասկավարակներ։ Շրջագայությունների նույնպես միշտ մեկնել եմ Միշելի հետ, և ահա այժմ միասին գտնվում ենք Հայաստանում, գերագույն հաճույք եմ ապրում այս պահին, և հույս ունեմ նորից վերադառնալ այստեղ։ Je suis toujours très heureuse de venir chanter avec Michel, de faire des grands voyages avec lui. Et puis voilà, il y a toujours mille choses, c'est très différent, c'est toujours varié, et c'est le plaisir de ce métier-là. Voilà. Merci.
on peut marcher sous la pluie, prendre le thé à minuit, passer l'été. Thank you.
Փորձում են Միշել և Քրիստիան Լեգրանները իրենց ծրագրի հայկական երգը, մանուկ օրերում լսած Սայատնովյան մեղեդին, որն իբրև մասունք պահպանել են նրանք և այսօր նվիրում են հայ ու կնդրին։ Tu m'entends pas? Prends un micro, mon petit ange, ça ne va pas pour sortir. J'en prends un là. Prends celui que tu veux. Thank you.
Thank you.
What are you doing the rest of your life? North and south and east and west of your life. I have only one request of your life, that you spend it all with me. Seasons and the times of your days, all the nickels and the dimes of your days, let the reasons and the rhymes of your days all begin and end. Հնչում է ռեժիսոր Կլոդ Լելուշի հեռանալ և վերադառնալ ֆիլմի համար գրված երաժշտությունը, արժանացած մի քանի Օսկար մրցանակների։ Կատարում են Էրիկ Բերշոն և Լենինգրադի մեծ համերգային նվագախումբը, դիրիժոր Միշել Լեգրան։
Est-ce que je me rends compte combien je suis bête quand je suis toute seule? J'ai parlé à maman de notre mariage. Elle m'a évidemment traité de folle et puis ce soir, elle m'a interdit de te voir. Tu comprends, j'ai eu si peur. J'aime mieux partir n'importe où, ne plus revoir maman que de te maintenant, ça n'a plus d'importance. Nous avons même tout notre temps. Ce matin, j'ai reçu cette feuille de route et je dois partir pour 2 ans. Alors le mariage, on en reparlera plus tard. Avec ce qui se passe en Algérie en ce moment, je ne reviendrai pas d'ici longtemps. Ne